Մի րոպե։ Երևաց էկրանը։ Այո։ Հիմա փորձենք մի րոպե։ Ալո։ Հա։ Անջատվեց, չգիտեմ ինչի, մի հատ նորից փորձենք։ Երևաց էկրանը։ Դեռ չէ։ Մի հատ է պիտի շերինգ տամ, լավ։ Տեսնենք։ Հիմա իմ կոմպի էկրանը երևում, հա։ Այո, դեսկտոպներում։ Ահա, իսկ այդ գրատախտակը հիմա երևաց։ Հա, երևում է։ Շատ լավ է։ Ուրեմն նայեք։ Վերցնում ենք այս խումբը, ոնց որ ես ասեցի, կոչվում է GLN։ Այդ բոլոր մատրիսների n անգամ n մատրիսների խումբն է, չէ՞։ Արտադրալով, այսինքն կամ կան m1 անգամ m2, չէ՞, տալիս է ինչ որ m, չէ՞, m-երը մատրիսներն են։ Ես էլ չեմ գրում մատրիսներին, ու եկեք գրենք։ M-ը հավասար է սենց մատրիսներ m 1 1 եւ այլն m 1 n եւ այլն m n1 m n Հիմա միավոր մատրիցը ստեղ մեկը ստեղ հավասար է միավոր մատրիցի, այսենց են գրում։ Ես միավորով նշանակեցի են գրում։ Միավոր մատրիցը 1-1 i-ով են գրում, 1-1 j-ով են գրում, իսկ խմբի միավորը 1-1 j-ով են գրում։ Սա այս մատրիցն է։ 1 1 1 1 ստեղ է մեծ զրոներ գրեմ։ Նկատի ունենալով, որ այս զրոն նշանակում է բոլոր այն էլեմենտները, որոնք անկյունագծի վրա չեն, հավասար է 0։ Դրանք հավասար են 0։ Ու ես այս միավոր մատրիցը 1-1 կրոնիկերի սիմվոլով են նշանակում, որտեղ բարձա այս ինդեքսները ij-ին։ Վազում է 1-ից մինչև n մեծը։ Հասկանալի է։ Ուրեմն այդ ժամանակ, եթե միավորը վերցնենք, որպես խմբի էլեմենտ, ես հաջորդը կարող եմ վերցնել օրինակ մինուս միավորը։ Իհարկե մինուս գործողություն չկա խմբի մեջ, չէ՞, մինուսը տենց գործողություն չկա, բայց մատրիսների մեջ կա։ Մինուս օրինակ, եթե ես վերցնում եմ երկչափ մատրիցը, օրինակ GL2-ի համար, որ երկար չգրեմ, չէ՞, մինուս միավորը հավասար է մինուս 1 0 0։ Այդ ժամանակ մինուս միավոր քառակուսին հավասար է միավորի, չէ՞, հեշտ է տեսնել։ Բանը մինուս միավոր, այստեղից հետևում է, որ մինուս միավորի հակադարձը հավասար է մինուս միավորի հակադարձը հավասար է մինուս միավորի, այսինքն ինքը համընկնում է իր հակադարձի հետ, չէ՞, այստեղից է հետևում։ Հետևաբար, ինչ եմ ես ստանում։ Ես ստանում եմ, որ միավորը ու մինուս միավորը կազմում են խումբ։ Նու կոպիտ ասած միաչափ տարածության մեջ մինուս բանը միաչափ մատրիսների համար մինուս 1-ը ու 1-ն են կազմում խումբ։ Այդ խումբը
չէ, անվանվում է մեկ-մեկ նշանակում են Z2-ով։ Z2-ը այս -1-ից բաղկացած խումբն է։ Իրանց արտադրյալ, այսինքն մինուս միավոր անգամ միավորը տալիս է մինուս միավոր, չէ՞։ Այնպես որ իրանցից հակադարձն է իրանցից դուրս չի գալի, դա պարզ է։ Սա երկու էլեմենտից բաղկացած խումբ է։ Հասկանալի է։ Մենք կարող ենք վերցնել միավորը, էլ ինչ ենթախումբ կարող ենք վերցնել ստեղ, կարող եք ասել։ Մատրից, որի բոլոր էլեմենտները հավասար են։ Մատրիցներ, Բոլոր նկատի ունես, օրինակ, եթե n-ը հավասար է 2-ը, վերցնում ես A, Այո։ Արի, բայց տեսնենք, արդյոք սա, եթե մենք սա բազմապատկենք, սա վերցնենք քառակուսի օրինակ, կամ հակադարձ, լավ, մինչև նախ այսպիսի մատրիցների դետերմինանտը հավասար կլինի 0-ի առանց քառակուսու։ Այս մատրիցների, որովհետև տողերը իրար հետ համընկնում են, սյուները համընկնում են։ Դրա համար այս մատրիցները չեն ընկնում այս բազմության։ Էլ ինչ եք առաջարկում երեխեք։ Ինչ ենթախումբ։ Օրինակ, ես կարող եմ վերցնել անկյունագծային մատրիցներ A1, AN, մնացած տեղերը 0 են։ Սրանց արտադրյալը կլինել է անկյունագծային մատրից։ Հա, որովհետև անկյունագծերը պրոստը կբազմապատկեն, սա կլինի ավելան խումբ էլի, որը համարժեք կլինի այն չափանի գծային տարածությանը։ Չէ, որտեղ եթե հասկանալի է, ինչ եմ ես ասում։ Իհարկե, սայերը պետք է հավասար չլինեն 0-ի։ Պետք է ես ավելացնեմ, որ այս AI-ները, որ ստեղ վերցրեցի, հավասար չեն 0-ի։ Էլ ինչ խումբ կարող ենք վերցնել։ Ընդհանրապես, մատրիցների մեջ շատ ենթախմբեր կարող ենք վերցնել։ Օրինակ, կարող եմ ես վերցնել մատրիցները, եկեք ես անցնեմ, ոնց է ինձ անցնում, հա, next։ Ոնց եմ ես վերցնեմ այն մատրիցները, որոնց դետերմինանտը հավասար է 2-ի։ Այս մատրիցները կկազմեն ենթախումբ։ Չէ։ Որովհետև պետք է նայած մատրիցներ լինի, որոնց դետերմինանտն 1/2 լինի, որ արտադրյալը տա միավոր մատրից։ Այո, այսինքն եթե նախ միավոր մատրիցի դետերմինանտը հավասար չէ 2-ի։ Չէ, նախ եթե սենց ենք վերցնում, միավոր մատրիցի դետերմինանտը հավասար է 1-ի, այսինքն ստե միավորը չի մտնում։ Այսինքն այն սովորական մատրիցական արտադրյալի համար սա չի լինի ենթախումբ։ Ենթախմբի մեջ պարտադիր պետք է մտնի միավորը։ Լավ, եկեք փոխենք, եկեք դետերմինանտը դնենք հավասար 1, այս երկուսը ջնջենք, լավ, եկեք ռեզինը ստեղ չօգտագործեմ, միանգամից դետերմինանտը դնենք 1, սա կկազմի ենթախումբ։ Եթե միավոր մատրիցը կա, ուրեմն հա։ Բայց սա կազմում է, այո, Մերի դու ես։ Հա։ Սա կազմում է ենթախումբ, բայց ոչ միայն այն պատճառով, որ միավորը մեջը պարունակվում է։ Համել բոլոր հակադարձները լինում են իրանց։ Համել որտև հակադարձի որտև դետերմինանտ հակադարձ, չէ, հավասար է դետերմինանտ M, իրա հակադարձը կամ մեկը բաժանած դետերմինանտ M, սենց կա, չէ, հակադարձն էլ է մտնում, բայց արտադրյալը, եթե արտադրյալի դետերմինանտը, նայեք, դետերմինանտը, արտադրյալի դետերմինանտը հավասար է դետերմինանտ M1 անգամ դետերմինանտ M2, չէ, այս սրա պատճառով, այս դետերմինանտների այս հատկության պատճառով, սա կազմում է ենթախումբ, որտև եթե դետերմինանտը սրանը 1 է, առաջինինը 1 է, երկրորդինը 1 է, իր արտադրյալինն է 1 կլինի։ Ոչ միայն հակադարձինը 1 կլինի, այլ արտադրյալինն է 1 կլինի։ Ու սրանք այսպիսի մատրիցներ կկազմեն ենթախումբ։ Այս ենթախումբը կոչվում է SLN, special,
linear group։ Հասկանալի է։ Էլ ինչ, հիմա discrete խմբերին սա կլինի ոչ տրիվիալ, այս սրանք SLN-ը, GLN-ը, սրանք ոչ կոմուտատիվ են։ Դրանով հետաքրքիր է։ Հիմա discrete կամ վերջավոր էլ ինչ խմբեր կարող եք, ոչ տրիվիալ խմբեր, ոչ կոմուտատիվ խմբերի օրինակներ բերել։ Ну, եկեք վերցնենք, նայեք, ես ասեցի, որ խմբերը դրանք սիմետրիաներից են գալիս, չէ՞։ Հիմա եկեք մի քիչ կապենք սիմետրիայի հետ կամ համաչափության հետ հայերեն։ Ենթադրենք մենք ունենք անցնենք ուրիշ էջի, մենք ունենք ինչ-որ ֆիգուր, երկրաչափական ֆիգուր, որը որ պարունակում է սիմետրիա, օրինակ շրջան, չէ, շրջանագիծ։ Ինքը ինչ սիմետրիաների նկատմամբ այն վարիանտ։ Առանցքային, կետային։ Այո, բայց բոլոր սիմետրիաները ավելի շատ, մենակ առանցքա, լավ, այս բանը շրջանագիծը շատ սիմետրիան է պարունակում։ Եկեք վերցնենք եռանկյունը, կանոնավոր եռանկյունը։ Այս մի քիչ վատ եմ նկարում։ Հավասարակողմ եռանկյունը։ Չէ՞, ինչ սիմետրիաներ սա ունի։ Գծերի նկատմամբ առանցքային սիմետրիա ունի։ Այս գծերի նկատմամբ առանցքային սիմետրիաներ ունի։ Քանի հատ գծեր կան։ 3։ Հա, 3 հատ առանցքներ կարող են։ Հատման կետի նկատմամբ կետային սիմետրիա ունի։ Եվ ինչի նկատմամբ։ Հատման կետի։ Այսինքն կենտրոնի նկատմամբ։ Հա։ Այսինքն կենտրոնի նկատմամբ կարող ենք պատտել որ անկյունով։ 60 շան։ Չէ, 120։ Հավասար է 120 աստիճան կամ 2π բաժանած 3, չէ՞։ Այս անկյունով եթե պատտենք, չէ, քանի հատ, ուրեմն իր համաչափությունը քանի հատ էլեմենտ է պարունակում։ 3 հատ ուղղել։ 3, որից մեկը տրիվիալ է, չէ, 0-ով պտույտը տրիվիալ է, չէ, նաև 0 կարա լինի։ 2 3π 4π 3, չէ, նու վերջինը տալիս է արդեն 6π 3, որը 2π է, որը նույնն է ինչ որ 0 անկյունով պտույտը, չէ։ Ուրեմն 3 հատ պտույտ եւ 3 հատ առանցքային սիմետրիա։ Այս ձևափոխությունները իրար հետ կոմուտացվում են, թե չէ։ Հիմա մի հատ հարց տամ, երեխեք, էլ ուրիշ բան գիտեք, էլ ուրիշ ուրեմն համաչափություններ գիտեք երանկյան, կանոնավոր, կարող եք ասել, կան ուրիշ համաչափություններ, չկան, չեք կարող ասել, հիմա եթե սա բոլոր համաչափություններն են այս երանկյան, մենք կարող ենք ասել, որ սրանք կազմեն խումբ։ Այսինքն ոնց որ երկու գործողություն իրար հետևից բան անենք։ Որտեվ եթե մի գործողությունը կտա։ Հա, գործողությունը երկուսը իրար հետև իրար մի րոպե, այստեղ ես բան արեցի, հա։ Իրար հաջորդենք երկու ձևափոխություն, բարձր եւս կհանդիսանա համաչափություն։ Եթե մեկը համաչափությունն է, մյուսը համաչափությունն է, մեկի նկատմամբ պահպանում է, մյուսի նկատմամբ պահպանում է, եթե հաջորդաբար իրար հետևից կատարենք, բարձր կոմպոզիցիան կլինի համաչափություն։ Դա բարձր է։ Հետևաբար ինքնստինք է այդ բոլոր համաչափությունները, տվյալ երկրաչափական ֆիգուրի, կազմում են խումբ։ Հասկանալի է։ Այստեղից է կապը խմբի եւ համաչափությունների միջև։ Այսինքն ցանկացած բան պարտադիր չի երկրաչափական ֆիգուր վերցնենք, ցանկացած բան, համակարգ վերցնենք, ֆիզիկական, ինչ որ բան վերցնենք։ Այդ բանի համաչափությունները, այսինքն այն ձևափոխությունները,
որ պահպանում են այդ օբյեկտը, չէ, դրանք կոչվում են, դրանք կազմում են խումբ, հասկանալի է, այստեղ բնականաբար առաջանում է խմբի ստրուկտուրա։ Հիմա հարց է առաջանում, այդ տեսեք ես վերցրեցի բանը, եկեք 1, 2 և 3-ով նշանակենք իրակակազմները։ Եկեք վերցնեմ ես 1, 2, 3-ը, ուրեմն ոնց կարող եմ այս համաչափությունը բան անել, այս համաչափություն ձևափոխությունը տալ։ Ես ունեմ գագաթներ իրար հետևից, չէ, ես կարող եմ ստեղ գրել, թե որ գագաթին է, որ հաջորդականությանն է, սա հաջորդականության ձևով է, սա տեղափոխվում։ Ուրեմն օրինակ 1, 2, 1, 3-ը, որը ես կարող եմ այս նույն բանը ուրիշ ձևով կարող եմ գրել։ Կարող եմ սա համարժեք է սրան, 1, 2, 3 այդ գագաթները գրեմ ու իրար տակ ձևափոխված գագաթները։ Այսա կնշանակի, որ 1-ի փոխարեն 1-ը արտապատկերում է 2-ի վրա, 2-ը արտապատկերում է ինչի վրա։ 1-ի, իսկ 3-ը 3-ը մնում է իր տեղը, 3-ը 3-ի վրա։ Հիմա սա ինչ է տալիս, սա ինչ սիմետրիա է տալիս։ Այդ 3-ի առանցքն է տալիս, այս առանցքն է տալիս, որը ես պատգծեցի։ Չէ, սա առանցքային սիմետրիան է տալիս։ Ու ցանկացած օրինակ պտույտը, ես ոնց կարող եմ պտույտը այսենց, այս պտույտը, ու լավ թողնի սլակի։ ցիկլիկ փոխելով։ Ցիկլիկ փոխելով 1, 2, 3-ը կարող եմ տալ 1, 2, 3, 1-ի վրա։ Այսինքն 1-ը կպտտվի 2-ի վրա, 2-ը 3-ի, սա այս պտույտը կլինի։ Հասկանալի է։ Ընկեր Հակոբյան, իսկ այս առանցքային պտույտների ժամանակ, օրինակ այս սրա ժամանակ 0 պտույտը այդ միավոր բանն է, չէ՞, ոնց որ միավոր տարրն է, իսկ այս բանի ժամանակ 0 պտույտը բանը, 0 անկյունով պտույտը սենց է գրում 1, 2, 3, այսինքն բոլոր թվերը մնում են իրանց տեղերում։ Իսկ այդ առանցքայինի դեպքում միավոր բանը որն է, միավոր տարրը որն է խմբի։ Առանցքայի դեպքում չկա, այս բոլոր 6 հատ էլեմենտ է, չէ՞, այս խմբի։ Միավորը պետք է մենակ 1-ը լինի։ Այսինքն այս 6 հատը ընդհանուր միակ խումբ են կազմում։ Ես չասեցի, բայց կարելի է ապացուցել, որ մենակ մի հատ միավոր կարա լինի։ Ու սովորաբար խմբի սահմանման մեջ մտցնում են նաև միավորի միակությունը, որ միավորը մի հատ է մենակ, չէ՞։ Բայց կարելի է նաև ապացուցել մի քիչ բարդ, որ իրոք կարելի է ստանալ այդ միավորի միակությունը։ Այդ հասկանալի է երեխեք։ Հիմա պարզ է, որ սա ինչին է նման։ Հիմա պարզ է, որ ես ստանում եմ, քանի որ 6 հատ կա, նայեք 6 հատ էլեմենտ կա, այս 6-ը սա 3 ֆակտորիալ է։ Չէ՞։ Իսկ 3 ֆակտորիալը դա բոլոր 3 էլեմենտներից տեղափոխությունն է մեզ տալիս։ Տեղափոխությունների հետ ծանոթ եք դուք։ Հա։ Քանի հատ n էլեմենտից քանի հատ տեղափոխություն կա։ n ֆակտորիալ։ Այդ տեղափոխությունների խումբը, այս տեղափոխությունների խումբը նշանակում է S տարով, S-ը նշանակում է սիմետրիկ, անգլերեն ասում են կամ permutation խումբ, կամ ավելի ծանոթ է, ավելի ընդհանուր է սիմետրիկ խումբը, symmetric group of permutation, էլի դրա համար S տարով են նշանակում սա, n էլեմենտների սիմետրիկ խումբը կամ տեղափոխությունների խումբը, իրա քանակը, իրա էլեմենտների քանակը, տեսեք մենք քանակը բանով ենք, մոդուլով ենք նշանակում, հավասար է n ֆակտորիալ։ Հիմա մենք տեսանք, որ եթե n-ը հավասար է 3, այս տեղափոխությունների խումբը համընկնում է կանոնավոր եռանկյան
սիմետրիաների խմբի հետ։ Ընդհանրապես կամայական, եթե քառանկյուն ենք վերցնում, կանոնավոր եռանկյուն ենք վերցնում, կանոնավոր հինգանկյուն ենք վերցնում, ուստեղ ես 6-անկյուն կանոնավոր նկարեցի, չէ՞։ Իրանց սիմետրիաների խումբը նշանակում է D տառով։ Սրա սիմետրիաների խումբը D4-ա, սրանը D3-ա, սրանը D6-ա եւ այլն։ DN-ը այդ կանոնավոր n-անկյան սիմետրիաների խումբն է։ DN-ը այդ կանոնավոր n-անկյան սիմետրիաների խումբն է։ Անկյան սիմետրիաների կամ համաչափությունների խումբն է եւ այլ, այս բարձային չեմ ասում։ Հիմա մենք տեսանք այս օրինակի վրա, որ D3-ը համընկնում է S3-ի հետ։ Սա այդքան է կարծեք, թե միանգամից բարձ չէր, բայց կանոնավոր եռանկյան սիմետրիաների խումբը համընկնում է տեղափոխությունների խմբի հետ, 3 էլեմենտների տեղափոխությունների խմբի հետ։ Հիմա ոնց տեղափոխություն, այդ կարող եք, էդի պարզ է, որովհետև մի տեղափոխություն մյուսի հետ, եթե համատեղում եք, դա նույն բանն է, ինչ որ պատույտներն են, պատույտները կամ բաները, արտացոլումներն ենք համատեղում, որովհետև էդի պարզ է։ Չէ, իրականում ես ներկայացրեցի ինչ է 1, 2, 3-ը, 1, 2, 3 այդ գագաթներն է, եթե գագաթների արտապատկերումը ես տվեցի, պարզ է լրիվ եռանկյան արտապատկերումը կտամ, որոշում է միարժեքորեն եռանկյան արտապատկերումը գագաթների արտապատկերումը, հասկանալի է, բանում այդ ստացա, ուրեմն մենք ստացանք, որ D3-ը հավասար է S3, N-ը հավասար է 3-ի համար, իրականում նայեք D2-ը ինչ է իրանից ներկայացնում, եկեք D2-ը ու S2-ը համեմատենք, եկեք անցնեմ էլի նոր բանի, Գեր Հակոբյան, ստեղից մի հատ հաց տամ էլի։ Այո, խնդրեմ։ Խումբը համարում եք այս 120 աստիճանով փոփոխությունը 240-ով ու 0-ով, չէ։ 120, 240 պատույտները նկատի ունես։ Հա։ Այո։ Հիմա ստեղ 0-ն փաստորեն լինում է այդ միավոր էլեմենտը։ Հա, 0-ն իմիջիալոց 0-ի փոխարեն ես կարող եմ 2 պի վերցնել։ Ընդհանրապես 2 պիով կարող եմ գումարել ցանկացած։ Դա տալիս է նույն բանը։ Հա, հիմա մի հատ հաց տամ, եթե ստեղ մենք եռանկյան տեղը ինչ որ ոչ համաչափ բան ունենայինք, այս էլի խումբ կկազմեր, չէ, որովհետև ոնց որ եթե 2 պի երրորդը ու 4 պի երրորդը իրար հետևից անեինք, էլի պետքա տար 2 պի ու նույն ձևով եթե Բայց նայ, մի րոպե, այդ չէր լինի սիմետրիաների խումբ։ Բայց խումբ կլիներ, չէ, ոչ ուղղակի խումբ։ Հա, ես կարող եմ այս խումբը, այս ձևափոխությունը դիտարկել հարթության վրա, ոչ միայն եռանկյան։ Պարզապես հարթության վրա, այնտեղ շատ, օրինակ շրջանագծի վրա նաև կարող եմ դիտարկել։ Այս բոլորը կազմում են նաև շրջանագծի սիմետրիա, որտեղ ասում են սենց ուրիշ բառով, ասում են շրջանագիծը ունի ավելի շատ սիմետրիա, քան եռանկյունը։ Ու դա ի սկզբանե պարզ է, բայց նաև դա բացատրում է ասել, որ այս խումբը, եռանկյան սիմետրիայի խումբը, կանոնավոր իհարկե, ենթախումբ է հանդիսանում շրջանագծի սիմետրիայի խմբի։ Հասկանում եք, շրջանագծի սիմետրիան ինչ է, ոնց է շատանում, ցանկացած անկյունով պտույտը կարող ենք վերցնել, այդ տեսեք սենց ու սենց, այս փի անկյունով պտույտը ես կարող եմ վերցնել, փին փոխվում է 0-ից 2 պի, ընդ որում 0-ն ու 2 պին իրար հետ կապված են, այդ նույն պտույտն է տալիս, չէ։ Բացի դրանից ինքը ցանկացած, ասենք, առանցքի նկատմամբ ունի նաև առանցքային սիմետրիա։ Հասկանալի է։ Իր խումբը անընդհատ է, որը պարունակում է այս բոլոր բաները։ Դուք կարող եք նաև վերցնել մեր մոտ երեխեք, մեր մոտ ինձ մոտ գրում է, որ 10 րոպե մնաց։ Մեր մոտ երբ է մյուս դասը սկսվում։
Մյուս ասի 2.5 Հիմա քանիսն է, մի րոպե։ 2.6 2.5 Հա, եկեք մի 10 րոպե բան անեմ, չէ՞, 10 կամ 5 րոպե։ Հետո ես ձեզ մի քիչ շատ եմ միջում կտամ, 2.5 բան կանենք։ Եղավ։ Հիմա եկեք այս առաջի դասը մի քիչ օրինակներով եղավ։ Դե վերջերս գրատախտակը ստացվեց։ Հիմա եկեք բանը անենք։ Եկեք նու նաև ինչքան օրինակ վերցնեմ ոչ թե կանոնավոր եռանկյունը, այլ վերցնեմ հավասարասյուն եռանկյունը։ Որն է սրա սիմետրիաների խումբը։ Մեկը այդ միջնագծի նկատմամբ վերևի գագաթով։ Մեկն էլ 362 պի պտույտ կամ 0։ Դե 362-ին նույնն է ինչ որ 0։ 0-ն դա տրիվիալ պատճառ։ Տրիվիալ, հա։ Ուրեմն որն է այդ ձևափոխությունը 1 2 3 1 3 1 3 2 Մեկը մնում է իր տեղը 1 3 2 ու նաև տրիվիալը 1 2 3 1 2 3 Չէ սա սրա տեղը կարող եք ֆորմալ իհարկե զուտ ֆորմալ գրել -1 սրա տեղը զուտ ֆորմալ կարող են գրել 1 էլի -1-ի ու 1-ի խումբն է ստացվում որտեղ սրա քառակուսին եթե երկու անգամ կիրառենք այս 1 2 3-ը սրա քառակուսին կտա 1 չէ սրա քառակուսին երկու անգամ կիրառենք այս սիմետրիան չէ արտացոլում առանցքի նկատմամբ կտա 1 հետեւաբար սա այս սիմետրիայի խումբը կազմա Z2 Z2-ը կամ համընկնում է պարզապես D2-ի հետ D2-ը դա կանոնավոր կամ S2 այս բոլորը իրար հետ համընկնում են S2-ը այս երկու էլեմենտի տեղափոխությունն է 2 1 Սա ոչ տրիվիալ էլեմենտն է, չէ՞։ Փաստորեն մենք ստե երկու էլեմենտներ տեղափոխեցինք, չէ՞, կամ այս 2-3-ը տեղափոխեցինք իրար հետ, չէ՞։ Այս երկու էլեմենտներն ենք տեղափոխ։ Փաստորեն սա Z2-ի էլեմենտն է, ստե պարզապես 3-ը նշեցի, մեկով տարբերություն չկա, հասկանալի է։ Սա նաև հանդիսանում է կանոնավոր երկանկյան, այսինքն սովորական առանցքի սիմետրիա, չէ՞ որ այս մեկն է, այս երկուսն է։ Հասկանալի է։ Ու նաև սա համընկնում է Z2-ի հետ, Z2-ը մինչև այդ մենք տեսել ենք, թե ինչ խումբ է, որ մեկը -1-ի է տանում, ու սա համընկնում է S2-ի հետ։ S2-ը դա երկու էլեմենտների տեղափոխությունն է։ Ուրեմն մենք տեսանք, որ D2-ը համընկնում է S2-ի հետ, D3-ը համընկնում է S3-ի հետ։ Հիմա հարց D4-ը համընկնում է S4-ի հետ։ Երևի ոչ։ Եկեք տեսնենք, այո, ճիշտ ես։ Ով էր հրաժդեր։ Չէ, նժդեհը։ Ով։ Նժդեհը։ Հա, նժդեհը ճիշտ ասեց։ Ոչ։ Եկեք տեսնենք ինչի։ Նժդեհ, կարաս ասես ինչին։ Դե S4-ը շատ մեծ է։ S4-ի բանը չափը անկյունագծերը 24 24 հավասարը 4 ֆակտորիալ։ S4-ը նայեք, այդ բոլոր 4 էլեմենտների տեղափոխությունն է։ Հիմա եկեք տեսնենք, թե D4-ը այս սա է, սրա սիմետրիաներն են։ Ինչ մենք ստեղ ունենք։ 2 հատ առանցք, իրականում 2 հատ չէ, 4 հատ առանցք։ Հա, ես երեխեք իմ մոտ հələ որ չի ստացվում լավ նկարել։ Ուրեմն քանի հատ առանցքային սիմետրիա, 4 հատ առանցքային, էլ ուրիշ կա առանցքային սիմետրիա։ Չէ, դե պարզա որ չէ։ Ու պլյուս քանի հատ պատույտ, որ աստի 4 հատ 4 պտույտ։ Որ անկյունների տակ կարող են մտնել։ Պիկես, պի, 3 պիկես ու 0։ Պիկեսի պատիկություններով, չէ՞, պիկես, 3 պիկես։ Այս մատների վրա կարանք ասենք նույնը չի, որովհետև ոնց է չանենք 1-ն ու 3-ը բանա չէ մնալու, իրար անկյունագծով են մնալու։ Դրա համար Մեկն ու այո, հիմա ես կասեմ դրա մասին, բայց եկեք հաշվենք հիմա D4-ի։
քանակը հավասար է ինչքան։ Ուրեմն 4 հատ պտույտ ունենք, չէ՞։ 4 հատ 4 հատ անկյան։ Պի, մի րոպե, 3 պի 2-ի ես առաջ գրեցի, 0։ Սա հավասար է 4 + 4 հավասար է այլ ուրիշ չկա։ Իսկ այս 4-ը հավասար է 24։ 4 պետք է լինի, թե 4 անգամ 4։ Ինչ։ 4 + 4-ը, թե 4 անգամ 4։ Նայեք, մենք ստեղ թվարկեցինք, գրեցինք ոչ թե գեներատորները, մենք թվարկեցինք բոլոր սիմետրիաները, այսինքն պետք է գումարենք։ Հա, օքեյ, լավ։ 4 անգամ 4 այդ կնշանակեր, եթե մեկը բազմապատկենք մյուսի, քանի հնարավոր տարբերակ կա, ընդ որում դրանք պետք է լինեին տարբեր։ Հասկանալի է, դա իրականում տեն չի։ Մենք ստե թվարկեցինք, հիմա հեշտ է հասկանալ, որ ուրիշ սիմետրիա չունի։ Կարելի է ապացուցել, չէ, 8 հատ։ Հիմա ինչ ենք ստեղ նկատում։ Հետաքրքիր է, որ 24-ը իհարկե շատ մեծ է 8-ից, բայց նաև հետաքրքիր է, որ 24-ը բաժանվում է 8-ի։ Սա հավասար է տալիս է 3։ Պարզվում է այն փաստը, որ խմբի կարգը բաժանվում է իր ենթախմբի կարգի հետ, ենթախմբի կարգին, դա պատահական չի, միշտ տենց է լինում։ Խմբի կարգը բաժանվում է իր ենթախմբի կարգին։ Չէ՞, այսինքն ենթախումբը չի կարող ունենալ, չգիտեմ, կամայական թվով էլեմենտ։ Իր էլեմենտները պետք է բաժանեն ենթախմբի կարգին։ Ну, այդ կարող ենք, այդ մենք կապացուցենք ընդհանուր դեպքում։ Ու նաև հեշտ է տեսնել, որ D4-ը պարզա ենթախումբ է այս 4-ի մեջ։ D4-ը ենթախումբ է այս 4-ի մեջ։ Իրականում այս 4-ի մեջ մենք կարող ենք օրինակ բանը գրել, այդ ցիկլիկ պտույտը, օրինակ 1 2 3 4 2 3 4 1։ Սա պտույտն է պիկես անկյան անկյունով պտույտն է։ Ու հեշտ է այս ձևով գրել եւ տեսնել, որ սա բան չի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ տեղափոխությունների խումբը դա բավականին մեծ խումբ է։ Սա պարունակում է փաստորեն կանոնավոր n անկյան։ Sn-ը, Sn-ի մեջ կա կանոնավոր, սա կարելի է ընդհանրացնել բարձա, կա կանոնավոր n անկյան սիմետրիաների կամ համաչափությունների խումբը։ Էլ ինչ օրինակներ կարող եք բերել, երեխեք, հարցեր կան։ Հարցեր եւ առաջարկներ։ Գեր Հակոբյան, այս համաչափությունների մասին հարց չկա, մի հատ զուտ մատրիցների բաղով էլի մի բան է։ Այս մատրիցների Մի րոպե, ինչ։ Հա, չի ասեք։ Հա, խնդրեմ, ասեք։ Ուզում եմ հարցնեմ, մենք այդ մատրիցների բաղով այդ մենակ ոնց որ n-ի վրա մատրիցների համար չէ խումբ սահմանացինք։ Օրինակ ավելի ընդհանուր բան չկա, օրինակ, ասենք դրականապես որոշված մատրիցները իրանք խումբ չեն կազմում, ավելի ընդհանուր։ Դրական մատրիցները։ Հա, դրականապես որոշված։ Այսինքն այն մատրիցները, որոնց միջին արժեքները, կոպիտ ասած, որոնց համար միջին արժեքները դրական են, հա։ Տնեք, որ ընդհատում եմ մի րոպեից փորձելու այս հանդիպումը։ Հա, եկեք այդ ժամանակ սկսենք մյուս դասը եւ սկսենք։ Ոնց որ պլանավորված էր, չէ՞, անցկես։ Անցկես էր այնտեղ։ Հա, անցկես էր։ Հա, լավ։ Մի հատ ինձ դուք այդ դասի ID-ն մեյլով կուղարկեք, որ հասկանամ նույնն է, թե չէ, Գեր Հակոբյան։ Ինչը մեյլով ուղարկեմ։ ID-ն, որ հասկանանք նախորդ դասի նմանն է, թե նույնն է։ Չէ, նախորդ դասին է, չի ուրիշ։ Հա, օքեյ, շատ լավ։